ծառայի բախտը ուղակի բերել ավոր, ես ընտանիքում չի ծնվել, ճա ինքը վատ ապրել, բայց ինքը մայր ունեցով, հիմա մահացել է, բայց ինքը սկում է իր մոր մահը, իսկ դու քո ներկայությամբ, ամեն ինչ անում ես, որ մեզ ցավացնես. Անպայման այդ բժշկին գտնել է պետք, գտնել է պետք ու խոսել հետը, դու կանես դա, թե ես զբաղվում դրանով։ Էմիլ, սարկներես ուղակի մի քանի անգամ դուռը խփեցի, չբացեցիր։ Եթե դուրս գնաս, հիմա կհակնվեմ ու կգամ։ Սպասի, Սար։ Ծով աչքերի պատճառով, այսօր, Armenia Premium-ի եթերում։